Օդունի թիվ 24 կոտորակ 59 ընտրատեղամասում ԵԱՀԿ դիտորդներն իրենց առաքելությունն իրականացնում։ Գյուղացիների մի մասը ընտրության է եկել առանձնակի բարձր տրամադրությամբ։ Բավական լավ ապագայի համար եմ եկել ընտրություն, էլի մեր երկրի ու մեր երկրի էլի ընդհանուր։ Ամեն ինչ ուսան որ պետք է որ լավ լինի։ Շատ, ես այսքան հեշտ չեմ ընտրել մի անգամ էլ։ Ըստ ընտրացուցակների այս տեղամասնունի 1006 ընտրող ժամը 14:00-ի սահմաններում ընտրողների մասնակցությունը հանձնաժողովի նախագահը ցածր է գնահատում։ Ընտրության է մասնակցել 410 ընտրող։ Այս ժամի դրությամբ պետք է 50% մի քիչ ավելի մասնակցություն ունենանք։ Օդունի եւս մեկ մշակույթի կենտրոնում տեղակայված թիվ 2558 տեղամասում գրանցված է 1520 ընտրող։ 16-ից 25 րոպեի դրությամբ 635 հոգի ընտրել են։ Ինչպես է գնահատվում։ Նորմալ է։ Ոչ շատ ակտիվ են, ոչ շատ պասիվ են։ Կարելի ասել ամեն անգամվա նման ընտրում են։ Հանձնաժողովի նախագահի խոսքով տեղամասում կուտակումներ չլինելու հարցում եղել է ոստիկանության աշխատակիցների աջակցությունը։ Պահ լավ, մի քիչ կուտակվեցին, ոստիկանները օգնել են, 15 հոգուց ավել չենք թողել մեջը, նորմալ ընտրությունը գնացել։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։